Some wicked come home. Ու հիմա գրում եմ այս մի քանի տողը, որ հասկանամ, թե ինչու ես կան մի անգամից ու ես կան շատ սիրեցի քաղաքը, որ կոչել է Նյու Յորք։ Ենքան շատ սիրեցի, որ հիմա ինչ էլ գրեմ, կլինի նամակ նույն հասցեով։ Դու երբեք չես կարող հանդիպել բոլոր այն մարդկանց, որոնք կարող էին լինել քո ընկերը, բայց իրանք թողնում են նշաններ, որ դու հասկանաս, որ մենակ չես, որ դու համոզվես, քո ընկերները կան, չնայած դու իրանց երևի արդեն չես հանդիպի, որովհետև մեծ է տարածությունը և քիչ է ժամանակը։ Սեմ Բեքետ, «Արի տուն», գրած էր շենքի վրա, թարթող լույսերով։ Ու քանի որ Բեքետը էլ չի կարող գալ, ուրեմն այդ բառերը իմ համար էին գրած, ես էլ կանգնել նայում էի, բայց ո՞ր է տունը, տուն չկա, կան անտուններ։ Ու կա Նյու Յորքը, «Սեմ Բեքետ, արի տուն», «Արի տուն», «Արի», հետո երբ որ տուն եկա Երևան, ինտերնետով սրճ արեցի այդ բառերը ու իմացա, որ այդ նախադասությունը չինացի մի արտիստ էր սարքել, հայելի, Չայնաթաունում էր այդ շենքը, Նյու Յորքի Չինաստանում։ Ես էլ առանց իմանալու Հայաստանից հասել կանգնել էի այդ շենքի առաջ, որ պատահաբար կարդամ վրան գրածը. «Սեմ Բեքետ, արի տուն, արի տուն, արի»։ Մարդու սարքում է տուն, որ անձրև չգա վրան, որ քամին չքշի իրան տանի, որ շոները չուտեն իրան գիշերով, բայց անձրևը մեկ է գալիս է, քամին մեզ տանում է այս ու այն կողմ, իսկ Սեմ Բեքետին կերան շները գիշերով։